Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Դիպիկ, դու եկել ես իմ տունը, տեսես ես ինչ պայմաններում եմ ապրում։ Եկել ես, տեսել ես, չէ, չես եկել տեսել, որտեւ քու հեչ պետքը չի։ Քու հեչ պետքը չի։ Սարքիր անհայրենիք, անգերեզման, հազարավոր մարդիկ կան, որ երանի են տալ իր երեխի գերեզմանին, էդ ճիշտ է։ Կարող եմ մեկ հարց տալ, եթե 40+10 ծրագիր այս հանրահավաքից հետո կառավարության որոշմամբ ինչ որ մի որոշ ժամանակ էլ երկարացնեն, արդյոք Արցախ վերադարձի Հորդ ասում եմ, ինչքան էլ երկարացնեն, միևնույնն է։ Արտիկ, մի վայրկյան, նայեք, այս 40+10-ը դա ժամանակավորապես է, չի լինելու ինչ որ մի Եթե երկարի էլ, մոտավորապես 1-2 տարով երկարացնեն, Ամենամեծ եթերն է, ինքը հրաժարական Եթե գրի հելնի։ հրաժարականից հետո միայն մենք Արցախ կվերադառնանք, բայց հիմա ինքը հիմա ծրագիր է հանել, որ սերտիֆիկատից օգտվելու համար կանգնեցրել է մեզ բարդ ընտրության առաջ է մեզ դրել։ Նայեք, գնում ենք տունը առնում, գնորդը ճարեց է ինքը մեզի 45,000 դոլար, բայց մենք գնում ենք, որ մեր սերտիֆիկատի համապատասխան, որ ընտրենք մեր բանը, գումարը չգալի, բանկը գնահատում է 20,000 դոլար, տանտեն ասում է, ստեղծում քեզ, այս տունը ես իմ գինս գիտեմ, չեն դառնում փաստի առաջ կանգնած, ամեն միանշանակ ոչինչ, ասում է Հայաստանի, տա փոխի Հայաստանի անձնագիր, ընդ մենակ ինձ ունեմ, իմ բնակավայրս ա մնացել, խի ես ջնջում ամեն ինչից, խի, հարց եմ տալի քեզ, խի, ինչի համար, մեղք չեն այսքան ժողովուրդը, որ գցիր քուչեքն ու դռները, կարոտ են քաշում մեկս մեկին տենալով, ինչի համար, ինչ էին կարել, որ էս սրան արժանացանք, ու քեզի բերինք ղեկավարություն, որ մեզի փրկես, ասում ես նախնին է, բայց մենք նախիններով զորք ենք ունեցել, զինվոր ենք ունեցել, զորամաս ենք ունեցել, հիմա ոչ են ունենք, ոչ են ունենք, ունենք քու նման ոչխար, որն էլ հպարտ ենք, որ ոչխար ունենք։